Ողջույն հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում քաղցած սպասմեն հարթումն այսօր մեզ համար համաձայնել է պատրաստել կամերային թատրոնի դերասանուհի Հասմիկ Դանելյանը։ Ուշադիր հետևեք մեր հարթման ընթացքին։ Ողջույն Հասմիկ։ Ողջույն։ Հայկական երկրորդ հեռուստալիքն է քաղցած սպասմեն հարթումը, շնորհակալություն, որ համաձայնեցիք մեզ համար պատրաստել։ Ներս գանք, թե այստեղ շարունակենք զրուցել։ Ինչի՞ համեցեք։ Ինչպե՞ս է տրամադրությունը։ Շատ լավ, դուք ինչպե՞ս եք։ Ես էլ լավ, ինձ թվաց հիմա դուռը բացելու եք, ու ասեք, Hitro Jack, don't come back no more, no more։ Չէ, փորձում ենք դա միայն բեմում։ Հա։ Հա։ Չէ, ինչու հիշեցի, տեսահոլովակը հիշեցի, որը բավականին հաջող էր ստացվել Զիդոյանի հետ։ Ուրախ եմ, որ տեսել եք։ Այնտեղ է, չէ, հենց սկսում Hitro Jack, հա։ Այդպես է սկսվում։ Բայց ինչի՞ չէ տեսնեի, բավականին կարճ ժամանակահատվածում շատ հայտնի դարձավ և շատերը սիրեցին կարծում։ Շատ ուրախ եմ։ Ո՞ր միտքներ։ Մեր երկուսի։ Ահա։ Միաժամանակ։ Պարզ է, և հա, այդ քավերներով շարունակելու եք երգել։ Ճիշտ ասած մտածեցինք ինչ անենք, ոնց սկսենք, և հետո միտք ծագեց, որ կարելի է հավաքել քավեր պապուրի։ Մենք սկսեցինք երգեր ընտրել։ Եվ ի՞նչն էր հետարքիր այդ տեսահոլովակում, կարծեմ այսպես մի կտորով եք նկարել, հա՞։ Մի կտորով, ահա, նկարված, ինչը շատ բարդ էր անել։ Խնդրենք մեր մոնտաժով զբաղվող ռեժիսորին տեղադրի այս պայն մի փոքրիկ հատված, 15 վայրկյան, 20 լավ, հա՞, որպեսզի հեռուստատողը հասկանա ինչի մասն է խոսքը։ Դիտում ենք հոլովակը, հատված հոլովակը։ Սիրունիկես, մի աղջիկես, արևի շողնես, գիլով ուտվում ես, նենց վատը չես, սիրում եմ կես, բայց ինչքան ես, պիտի խմեմ, որ սիրեմ կես. Նոսը, նոսը, ասի ոս սեմի մատա, այ սիրջի պեգո, այ, այ սիրջի պեգո, չէ, իսկապես հաջող էր և քանի անգամ փորձեցիք, որ այդ հոլովակը ստացվեց։ Առավոտ 6-ից մենք Սայատնովա փողոցում էինք, Աբովյան Սայատնովա խաչմերուկում էինք, մութ, ցուրտ, փորձեք արա։ Փորձանում էինք, բացի այն, որ ես ու Վահեն մենք գիտենք մեր անելիքը, բայց իհարկե կային մարդիկ, կային Անդոն չգիտեր ինչ էր անել։ Չէ, ակրաս Անդոյինը շատ հեշտ էր։ Քայլում էր։ Ուղղակի նենց էր ստացվում, որ մենք դուբլը անում էինք ու կարողա դուբլը շատ իդեալական գնար, ու մեկ էլ չգիտեմ, ինչ-որ մեկը սայթակեր կամ ինչ-որ մի հատ տեղ չհասցներ, առաջի դուբլում, օրինակ, իմ քույրիկի երեխաներ Անդոյի հետ, որ քայլում էին, առաջի դուբլում ինքը լացում էր, հենց ես մոտեցա, գրկեց ու չի թող, բաց չթողեց ինձ, ես էլ չհասա մնացեց, ու տենց ամեն անգամ ինչ-որ մի բան, մինչև ժամը մեկը մենք նկարանումը վերջացրեցինք։ Եվ այսպես Հասմիկ Դանելյան դերասանուհի, ինչպես ստացես, կամերային թատրոնի դերասանուհի, այնտեղի դերասանները մի փոքր տարբերվում են մյուս թատրոնների դերասաններից, որովհետև պիտի կարծեմ նաև երաժշտական ունակություններ ունենան, երգեն կամ նվագեն, չէ՞, որքանով որ ես գիտեմ։ Մինչև դերասանուհին երգչուհի, որովհետև ես ավարտել եմ կոնսերվատորիան, ջազ վոկալ բաժինը։ Երկրորդ կուրսից նոր հայտնվել եմ կամերային թատրոնում, այսինքն դերասանուհու մասնագիտությունը, դա իմ երկրորդ մասնագիտությունն է։ Այսինքն դերասանուհի վարպետության ունակությունները ստացել եք արդեն կամերային թատրոնում, թե թատերականում եք սովորել։ Չէ, թատերականը չեմ ավարտել, արդեն կամերայինում պրակտիկորեն սկսվել է իմ ուսումը, այսպես ասեմ։ Ու 2007 թվականից ես հայտնվել եմ կամերային թատրոնում, մինչ այս ամեն ինչ շատ լավ է ու մինչև հիմա այնտեղ խաղում եմ ու դեռ պատրաստում եմ շարունակել այնտեղ աշխատել։ Իսկ ինչու որոշեցիք երգել, երբ որոշեցիք երգել։ Երբ եմ որոշել, կարամ ասեմ, որ ես չեմ հիշում, որովհետև շատ փոքր տարիքում 3-4 տարեկան եմ եղել ու իմ ձայնից որոշել են, որ ես ինչ-որ տենց երգելու ունակություններ ունեմ։ Մայրիկը թե հայրիկը։ Կարծում եմ երկուսն էլ, որովհետև ինչ-որ հետաքրքիր ձայն եմ ունեցել, խրպոտ, ու որոշել են, որ մտածել են… Ծխում եք այդ ժամանակ։ Չէ, հիմա էլ չեմ ծխում։ Ճիշտ եք անում։
կարծում եմ, որ այդ ժամանակ որոշել են ձայնը ստուգել եւ իրասել են, որ ձեր աղջիկը ջազ պետք է երգի։ Ու 5 տարեկանից ես սկսել եմ պրոֆեսիոնալ երգով զբաղվել։ Անհատական պարապմունքներ, երաժշտական դպրոց, հետո կոնսերվատորիա եւ այսպես։ Իսկ թատրոնում գտնվելը չի խանգարում ձեզ որպես երգչուհի ավելի առաջ գնալ եւ ավելի կատարելագործվել, ավելի հայտնի դառնալ։ Իրականում, երբ որ ես նոր հայտնվեցի թատրոնում, երգը անցավ երկրորդ պլան, որովհետև թատրոնը իր ամեն ինչով գրավեց ու միանգամից սկսեցին ներկայացումներ, ամեն անգամ նոր ներկայացումներ, փորձեր, գիտեք, ինչքան երկար ժամանակ է պետք ներկայացումներ բեմադրելու։ Ու այդ ժամանակ մահագին տարիներ ես երգով տենց շատ ավելի լուրջ չեմ զբաղվել, իհարկե երգել եմ, զբաղվել եմ, պարապել եմ, բայց որ կոնկրետ քայլեր, կարծում եմ, քավերը արդեն այդ քայլերից մեկն է, էլի։ Միջանոց երգչուհիներ կան, որ քավերները ավելի լավ են կատարում, քան նրանք, ովքեր բնօրինակն են այդ երգի կատարում։ Ինչու է պայմանավորված դա։ Գիտեք, կարծում եմ ճաշակին ընկեր չկա, որովհետև իհարկե կան բնօրինակներ, որոնք ինձ համար մեկը մնում են առաջնային, երբեք չես կարա այդպես երգել։ Բայց իհարկե, երբ որ մատուցվում է հետաքրքիր ու նորովի, ամեն դեպքում նորովի հետաքրքիր է լինում, դրա համար կարծում եմ մարդիկ սիրում են։ Ձեր կարծիքով ձեր ո՞ր cover-ն է շատ լավ ստացվել։ Կարծում եմ ամբողջական։ Չէ, մեկը ավելի լավ պետք է ստացվի։ Ընկերների կարծիքը հայտնեք, թե ով է այն կարծիքի, որ այս երգը բնօրինակից ավելի լավ է երգում Հասմիկը։ Ասեմ այսպես, ամենազարմանալին եղել է այդ երգերից վերջի երգը, որը մի քիչ ավելի ռաբիզ երգ է, այսպես կարող եմ ասել, բայց մենք իհարկե իրան փոխանք, Սլևա գորը, Սպրավա գորը, Ավդալի Կովկաս։ Ես այդպիսի բան չեմ երգում, ու երբ որ իմ ընկերները ու իմ հարազատներն ու ասենք լսեցին այդ երգը, ասեցին, զարմացել էին, որ ես դա երգում եմ, որովհետև ի սկզբանե դեռ չգիտեին ինչ ա լինելու։ Փոքր հատվածք երգեք, չեմ հիշում այդ երգը։ Սլևա գորը, Սպրավա գորը, Ավդալի Կովկաս, там армяне зажигали свой народный джаз. Вот так вот, այսպես։ Ու որտեղ ես միշտ երգել եմ։ Շատ ճիշտ ռուսերեն արտաբերում եք ամեն ինչ, երբ եթե ռադիոյով լսեի, չի հասկանա, հայ է արտաբերում այս խոսքերը, թե մեծացել եմ Ուկրաինայում, ռուսական կրթություն, դրա համար ռուսերեն լեզուն իմ առաջին լեզունն է, այսպես կարող եմ ասել։ Դե, լավ։ Եղել։ Իսկ մեր հարթման շրջանակներում դեռ ինչ-որ cover-ներ կկատարեք մեզ համար, որոնք ավելի էքսյում, այս բանը ուղղակի անդրադառնանք եւ վերադառնանք մեր հաղորդման բուն նպատակին, այն է պատրաստելը, այսօր պետք է մեզ կերակրեք, ինչ եք պատրաստելու մեզ համար, ինչեւ ձեր պատասխանը լսելը, ես ուղղակի մեր հեռուստադիտողին հիշեցնեմ, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնացում եք շաբաթանց այցելելով chainspasum.am-ը եւ ոչ միայն այս հաղորդումը, այլ մեր բոլոր մյուս հաղորդումները։ Ինչ ենք այսօր պատրաստելու։ Այսօր կպատրաստենք աղցաններ, մեկը կոչվում է չիրիպախը, այն մյուսը անունչունի։ Հա, կրիա։ Երբեցե չեմ լսել այդպիսի աղցանի անվանումը։ Ես երբեցե չեմ տեսել, որ որևիցե մեկը սարքի, դա մայրիկի, չէ, դա իմ մայրիկի ռեցեպտն է։ Եվ կսարքենք լանգե։ Ինչ նայ անվանեք, կրիա։ Այդպես է կոչվում, չգիտեմ, այդպես է անվանումը։ Մայրիկս միշտ այդպես է անվանել, ուրիշ անվանում։ Իսկ դանդաղ պատրաստվող աղցան է, թե։ Հակառակը շատ արագ պատրաստվող աղցան է ու Դանդաղը պետք է։ Կարծում իր տեսքից է, մատուցման տեսքից է երևի անվանում է եղել։ Չգիտեմ, որ սարքեն։ Ո՞վ կրիայի պատյանի մեջ պիտի մատուցեք։ Ինչ որ նմանություն կարող է գտնենք։ Հա։ Լավ։ Մյուս աղցանը։ Մյուս աղցանը անվանում չունի։ Անանուն աղցան։ Անանուն, հա, վերջում կարող ենք ինչ-որ անուն մտածել, որովհետև ինքը իրականում չունի անուն, եւ կպատրաստեմ ձեզ համար լանգետ բրոկոլիով եւ չեսնոցնի սոուսով։ Արդյո՞ք։ Հասմիկ, իսկ դուք որպես խոհարար ինչ գնահատական կտաք ձեր մասին, շատ եք լինում այս վայրում ձեր բնակարանի, որտեղ հիմա կանգնած եք։ Երբ որ տանն եմ լինում, բնականաբար այո, երբ որ ժամանակը թույլ է տալիս, այո, ես իրմ եմ պատրաստել։ Գնահատականը վերջում կցանկանայի, որ դուք տայեք, որովհետև մի քիչ իմ կողմից գնահատական տալը շատ սխալ կլիներ։ Հա, անհամեմատ չեք, պաստորը։ Չէ, ես իմ կարծիքը ունեմ, բայց կցանկանայի, որ դուք համտեսելուց հետո արդեն ասեիք։ Բարձր։ Լավ, ես առաջարկում եմ այս պահին միասին գնանք գնումներ կատարենք, եթե պիտի կատարենք։
Ես մի հատ բան կա պետք է տեսնեմ, եթե դա ունենք, ուրեմն կարող ենք եւ չգնալ, որովհետեւ հիմնական ամեն ինչ կա։ Լուրջ, սև հաց ունեք, օրինակ։ Սև հաց չէ։ Ես սև հաց եմ ցանկանում։ Ուրեմն գնում ենք։ Միգուցե սև հացի համար ուղղակի հասնենք մոտակա Նորզով սուպերմարկետ, այնտեղ իդեպ հիանալի հացեր են վաճառում։ Կարծում եմ, եթե գնանք, արդեն հա գնելու բաներ կլինեն։ Անպայման։ Եթե չլինեն, էլ մենք կգտնենք։ Պարտադիր։ Այս պահին ընդմիջենք եւ միասին գնանք Նորզով սուպերմարկետ, մեր գնումները կատարենք, վերադառնանք եւ սկսենք պատրաստել։ Լավ։ Ինչ է ռուսական երգ ընտրեցիր, գյոզալ քավերներ կային։ Որովհետեւ այդ երգը իրականում, երբ որ ես երգեցի, իմ համծնողներն էին զարմացել։ Շատերը ծանոթ են այդ երգերին։ Չէ, ծանոթ չէ, իմ կողմից լսել այդ երգը իրանց համար շատ զարմանալի էր, որովհետեւ ով լսում էր առաջինը, ասում էր՝ «Հաս դու ես ես երգել, հա»։ Ասում եք, ես որակի երգ դա նկատի։ Ինչո՞ս ռաբիզ երգ։ Ես հա, որտեղ ես չեմ երգել այդպիսի երգ երբևիցե, ես երգում եմ էստրադա, ջազ, սոուլ, սենց։ Բայց սլևա գորը, սպրավա գորը։ Պաստեն դրա համար քո երգչու կարիերան երկրորդ պլան անցավ, չկարողացա ռաբիզ երգել։ Չէ, որովհետև մինչ այդ երգը բավականին լավ երգեր կան, որոնք որ մինչև դա լսելը ինձ մոհանդիսատեսը կարողանա լսել, հետո նոր հասկանալ, թե ինչպիսի երգչուհի եմ ես, այդ երգով միայն կարծիք չկազմեն, էլի։ Բարձո։ Լավ, գնացինք խանութ։ Հասմիկ։ Այո։ Սա ձեր բակն է։ Այո։ Շատ հարմարավետ երեխաների համար բակ է, տեսնում եմ, եւ ոչ միայն երեխաների, մեծահասակների համար էլ։ Այո, իրականում կարծում եմ ամեն շատ հարմար է արված ու շատ հանգիստ բակ է։ Այո, մի քիչ կեղտոտ է դեպ, եւ մենք միշտ համապատասխան մարմիններին մեղադրում ենք, որ ինչու չեն մաքրում կամ աղբահանությունը ժամանակին կատարում, բայց այստեղ այդ համապատասխան մարմինները կապ չունեն, այստեղ մարդու գործոնն է։ Կարծում եմ, եթե ամեն մեկը իր վրա վերցնի դա, շատ ավելի մաքուր կլինի։ Լավ, ո՞րն է ձեր մեքենան, մեքենա վարում եք։ Այո, վարում եմ, սա։ Օ՜, մեծ մեքենա է, լավ, դե գնացինք, ես ձեզ համար դուռը բացեմ։ Շնորհակալ եմ։ Ձեր տղամարդը ձեզ համար դուռը բացում է։ Կարծում եմ անպայման կբացի։ Հա։ Ապագայում եք խոսում, փաստորեն այս պահին ձեր կյանքում տղամարդ չկա եւ չի բացում, դա էլ պարզեցինք։ Գնացինք։ Ասմի, քանի տարի է մեքենայի գլարում։ Որի իմ սեփական մեքենան ունեմ, արդեն 2.5 տարի է։ Եթե լարվում եք, հարցը չտամ։ Չէ, ընդհանրապես չեմ լարվում։ Որովհետեւ կանայքան, որ միաժամանակ չեն կարողանում համ լավ մեքենա վարել եւ լավ զրուցակից լինել։ Չէ, ես կարծում եմ նման խնդիր չունեմ, այնպես որ հանգիստ կարող ենք զրուցել։ Շատ լավ։ Ցտարքիրը ինչով եք զբաղվում երեկոյան, երբ որ ազատ ժամանակ եք ունենում, եթե ունենում եք։ Երբ որ ազատ ժամանակ եմ ունենում, շատ եմ սիրում ֆիլմեր։ Կարող եմ տենց իրար հետևից մի քանի ֆիլմ դիտել։ Բայց Մարսելը բարդ չէ, միանգամից մի քանի ֆիլմ դիտելու։ Չէ, ես սիրում եմ, չգիտեմ։ Իսկ ինչ ժանրը, այստեղից պիտի այ Խաչմերուկից աչ գնանք, հա։ Ինչ ժանրի, այս վերջում ավելի շատ ֆանտաստիկա եմ նայում։ Եվ Մարվել եմ սիրում։ Դա իհարկե պատմական կինոներ, բայց այս վերջի ֆիլմերը, որ դիտել եմ, ավելի ֆանտաստիկայի ժանրից են։ Բարձր, իսկ հաճախում եք թատրոններ տեսնելու, թե ինչ է կատարվում մյուս թատրոններում։ Կարող եմ ասել, որ բավականին քիչ, որովհետև մեր խաղացանկը բավականին խիտ է։ Ու պարզապես չենք հասցնում այլ թատրոններում ներկայացումներ դիտել։ Այնպես որ կարող եմ ասել, որ այդ հարցում շատ պասիվ եմ։ Իզուր։ Ես խորհուրդ եմ տալիս ձեզ հաճախել մյուս թատրոնները եւ տեսնել, թե ինչ է կատարվում մյուս թատրոնում։ Սովորելու բան վստահ եմ կա եւ հետարքիր դիտելու ներկայացումներ էլ կան։ Բնականաբար համաձայն եմ, ուղղակի ժամանակի խնդիրն է, երբ որ որովհետեւ թատրոնից դուրս նկարահանումներ են լինում ու ժամանակը չի հերիքում ուղղակի։ Ասմիկ, հարթման այս հատվածում մենք միշտ հետեւյալ հարցն ենք տալիս. Ինչը կարելի է փոխել
մեր հանրապետությունում, որպեսզի մեր կյանքը լինի ավելի հեշտ, ավելի հարմարավետ եւ ավելի վառ։ Կարծում եմ հանրապետությունում փոխելու խնդիր չի։ Յուրաքանչյուր մարդ ամեն մեկը իր մեջ, եթե հասկանա ինչն է իրեն խանգարում երջանիկ ապրելու համար, կարծում եմ ժամանակը շատ ավելի լավ կլինի ամեն ինչ։ Շատերին խանգարում է կենտրոնում կայանատեղի չգտնելը։ 1-2 ժամ կարող եմ փնտրել։ Կարծում եմ յուրաքանչյուր մանր փոքր տենց բաների վրա կարող ենք ֆիքսվել, բայց կարելի է մի քիչ ավելի թեթև ապրել ու շատերին խանգարում է, որ օրինակ Հայաստանի մայրաքաղաքը Փոշոտ է։ Եվ կանաչապատ չէ։ Ես մի քիչ չեմ տեսնում այնտեղ ինչ է։ Դավիթ խանգարում է, այնպես որ սպասեք, մինչև վստահ լինեք եւ հետո մտնեք։ Ահա, ձեզ զիջեցին։ Փաստորեն դուք հայելիները ըստ նպատակի եք մեքենայի օգտագործում։ Այո, իհարկե։ Այլ ոչ թե շրթներք քսելու համար։ Չէ, չէ։ Ինձ մեքենա վարել սովորեցրել է շատ լուրջ հայրս եւ պայրս փոքր ժամանակվանից։ Պապաս շատ լավ վարորդ է ու ինքը մեզ երբ որ սովորացնում էր, կանոնները շատ ճիշտ պետք է ամեն ինչ անենք, հետո արդեն եղբայրս։ Ասմիկ, ինձ նաև հետաքրքրում է, թե ինչ երաժշտություն եք լսում մեքենայում, եթե լսում եք։ Մեքենայում, այո, իհարկե լսում եմ։ Ձեր հույսը եւ ճաշակը դնում եք տվյալ ռադիոյի վրա, որը ոչ իրականում։ Երբեմն լինում է, որ ռադիո եմ լսում, որովհետեւ նորությունները հետաքրքիր է։ Ինչ նորություններ են հետաքրքիր, քաղաքական։ Չէ, քաղաքական կար մի պա, երբ շատ ավելի հետաքրքիր էր, հիմա մի քիչ ավելի пассив եմ։ Բայց երբեմն խցանումների մասին ժամանակահատվածում է հետաքրքիր երևի։ Ուղղակի խցանումների մասին շատ ժամանակ ասում են ու այդ ժամանակ փորձում են շատ, այո։ Դրա համար պիկ ժամերի ես փորձում եմ ամեն դեպքում ռադիո լսել։ Իսկ ինչ երաժշտություն եք լսում այն ամենայնիվ։ Ինչ եմ լսում։ Ես շատ եմ սիրում բլյուզ։ Ու շատ եմ լսում։ Մի հատ էստեղ կարծում եմ կարող եմ կաննել եւ ջազ եմ շատ սիրում, Ray Charles։ Տարբեր, գիտեք ոնց է տրամադրության հետ է կապված, ինչ կլսեմ այդ կոնկրետ այսօր կամ վաղը։ Նայած ինչ տրամադրության մեջ եմ, բավականին տարբեր բաներ կարող եմ լսել։ Պարզ է, մենք արդեն հասանք նոր զոկ սուպերմարկետ։ Հիմա տեսնենք, թե ինչպես են գնումներ կատարում։ Իհարկե շատ գնումներ չունենք, հա։ Ես սև հաց եմ ցանկանում գնել, թե դուք ինչ կգնեք, կպարզենք նոր զովքում։ Գնացինք։ Գնացինք։ Ահա։ Իհարկե մենք ցուցակ չունենք։ Պետք էլ չի։ Զամբյուղ հարկավոր է։ Այո։ Եվ այսպես ինչ գնումներ են կատարելու։ Սև հաց։ Սև հացը ես գիտեմ որտեղ է, կգնենք։ Ցանկությամբ։ Մեկ էլ եգիպտացորեն։ Ընդհանրեն։ Այո։ Ասմիկ, գնումներ կատարել սիրում եք։ Այո։ Մթերային խանութներում, թե օծանելիքի, հագուստի։ Իհարկե հագուստի օծանելիքի շատ ավելի հաճելի է։ Հաճելի գնումներ են։ Չնայած մթերայինն եմ կարծում, որ հետաքրքիր է։ Ահա։ Գնացել ունենք եգիպտացորեն։ Կարծում եմ այսպես։ Ես արագ չեմ գնում, չէ՞, ես մի քիչ արագ եմ սիրում ամեն ինչ անելու։ Կարող եք հարցնել, ձեզ կհուշեն։ Ներողություն, եգիպտացորենը որտեղ է։ Պահածոյացած եգիպտացորեն։ Համեցեք։ Շնորհակալություն Սուրան, որ հուշեցիր։ Մերսի։ Ահա։ Եթե չեք կողմնորոշում, ձեզ այստեղ մոտեցան, որ օգնեն, հուշեն։ Իհարկե կողմնորոշվում եմ, բայց եթե ինչ-որ նորություն ունեք, որ հետաքրքրի։ Ես կարծում եմ սա է, չէ՞, լավը։ Այո։ Այո, ես դիմացն եմ սև հացն է։ Այո։ Սև հացը թողնում եմ, որ դու ընտրես։
Ահա, ես արդեն Ֆրանսիական, եթե ցանկություն ունեք, կարող եք այնտեղից։ Այո, գնացինք ֆրանսիական դիտելու, որովհետև ուղեկցեք մեզ, հա, որտեղ։ Մեկ էլ լավաշ։ Լավաշ է, կողմում։ Իսկ 10 կիլոգրամով թոնի լավաշ է եւ ունենք այստեղ հատով։ Կարող եմ առաջարկել կիլոգրամով թոնի լավաշ։ Մեկ հատ։ Չէ, չէ, կես կիլո։ Ահա, գնանք։ Տեսակ։ Չէ, հացը վերցնենք ու գնանք։ Ես ասացի, չէ՞, որ մենք գանք, ես անպայման կհիշեմ, որ գնելու բան կա։ Լավ։ Մենք կմոտեցնենք, գնանք ֆրանսիական սև հացը գնելու, լավ, եթե կարելի։ Այո։ Ահա, մենք գտանք, թե որտեղ է ֆրանսիական սև հացը։ Կարելի է մի հատ խնդրել։ Շնորհակալ եմ։ Վերջ։ Գնացինք դեպի դրամարկղ։ Այո։ Ասմիկ, ավակ ստացվեց։ Այո։ Այո, երկ։ Ահա։ Եվ այսպես մենք գնացինք լավաշ, սև հաց, եգիպտացորեն եւ հտվածեր։ Այո։ Շատ նպատակային էր մեր գնումները։ Խմելու բան չգնացինք։ Կա, ունենք։ Հա, գինի ունենք։ Այո, իհարկե։ Եվ այսպես 1807 դրամ եւ ես վճարեմ, եթե կարելի։ Չէ, շնորհակալ եմ, ես վճարեմ։ Որովհետեւ այդպես ավելի լավ կլինի։ Ձեր փոխարեն տղամարդիկ չեն վճարում։ Դուք ինձ հյուրեք, այնպես որ խնդրեմ, որ ես անեմ։ Ասնան, երբ որ ձեր ընկերոջը հրավիրում է սուրճ խմելու, եթե դուք եք հրավիրել, դուք եք վճարում։ Չէ, դե այդպեսի բան կամերային թատրոնում։ Չէ, այդպեսի բան չկա բնականաբար։ Ուղղակի կարծում եմ ձեզ չնեղացրեցի, որ ես վճարեցի։ Չէ, քնդիր չկա։ Մի փոքր նեղացրեցիք, բայց ոչ։ Հա։ Այո։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, ծես չեմ։ Ահա։ Ինչ ենք անում հիմա այս պահին։ Հիմա պատրաստում ենք բրոկոլին մի հատ լվանանք։ Ահա։ Որ հետո արդեն նախավից պատրաստ լինի, էլի։ Այս արդեն կսկսենք սալաթը պատրաստել։ Ահա։ Այո։ Լավ եք զգում ձեզ խոհանոցում։ Թե շփոթված եք։ Չէ։ Բավականին լավ ու հանգիստ կարող եմ ասել։ Ասմիկ, վստահ եմ ճանապարհորդել եք թատրոնի հետ, որովհետև կամերային թատրոնը կարծես շատ է դուրս է լինում։ Այո։ Եվ ո՞ր երկրի խոհանոցն էր, որ ձեզ համար դարձավ սիրելի։ Ես իմ սիրած երկրի խոհանոցը նախ ասեմ, որ սիրում եմ չինական խոհանոց շատ, բայց Չինաստանում ցավոք սրտի դեռ չեմ եղել, հուսամ որ կլինեմ։ Միացյալ Նահանգներում հավանեցի շատ չինական խոհանոցը ու սիրահարվեցի ու այդ օրվանից սկսած ես շատ կուզեմ։ Իսկ մեր հայկական խոհանոցում ի՞նչն է ձեզ դուր գալիս։ Հայկական։ Ահա։ Ամեն ինչը։ Ու տենց իհարկե կան որ բաներ, որ այդքան նախասիրություն չեմ տա, տոլմա եմ շատ սիրում։ Կարողանում եք ինքներդ պատրաստել։ Հա, կարողանում եմ։ Ուղղակի որ ասեմ, տենց շատ հաճախ պատրաստել եմ, չէ։ Ահա։ Շատ քիչ դեպքերում ա եղել, որ մայրիկիս հետ եմ արել ինքս, ես չէ։ Ասմիկ, ո՞րն է ամենասիրելի ներկայացումը ձեր թատրոնում։ Պարտադիր չէ դուք զբաղված լինեք, միգուցե դուք զբաղված չեք եւ ցանկություն ունեք զբաղվելու, հա, խաղալու այդ ներկայացման մեջ, բայց կա ներկայացում, որ շատ եք սիրում։ Այո, ես ունեմ սիրած ներկայացում։ Բոլորը գիտեն դրա մասին, Նազար-Նազար մինչև վերջ։ Այնտեղ խաղում եք։ Այո, ժամանակին խաղում էի, հիմա հետո դադար եղավ, այդ ներկայացումը համվեց խաղացանկից։ Հիմա նորից վերականգնվել է ու պետք է այնպես լիներ, որ նորից փորձեր անենք։ Հիմա խաղում են Քեթրին Մանասյանը, Անդրանիկ Հարությունյանը եւ Մխիթար Ավետիսյանը։ Շատ լավ ներկայացում է, եթե չեք տեսել, խորհուրդ կտամ, որ անպայման նայեք։ Եվ իհարկե բոլոր ներկայացումներն եմ սիրում, որտեղ ամեն մեկը յուրահատուկ է իմ համար։ Սիրո խոստովանություն Երևանը, որը ես շատ-շատ եմ սիրում, եւ երաշտական ներկայացումների Զեն ներկայացումը, Նազարը առանձնանում է ուղղակի բոլորից։ Չգիտեմ ինչի հետ է կապված դա, բայց շատ
կարծում եմ հանճարեղ ներկայացումը բոլոր ժամանակներում ակտուալ։ Իսկ ձեր կարծիքով ովքեր են կամերային թատրոնի հանդիսատեսը, ինչ տեսակ է, ինչ միջավայրի մարդիկ են ավելի շատ հաճախում։ Շատ տարբեր, շատ-շատ տարբեր, որովհետև տարիքային սահմանափակում չկա, այսինքն գալիս են թե երիտասարդները, թե ավելի հասուն տարիքի մարդիկ ու կարող եմ ասել, որ շատ հետաքրքիր է ու շատ հաճելի է, երբ որ երիտասարդներին ես տեսնում թատրոնում։ Գովելի է, կարծում եմ դա։ Իսկ ձեր թատրոնում սենդափողությունը, հա, առողջ է տեղի ունենում, գալիս են, հա, նոր դերասաններ, երիտասարդ, թե այսպես կանգնած է։ Չէ, չէ, կարծում եմ մեր թատրոնը օրինակ է ծառայում բոլորին, որովհետև մեր մոտ անընդհատ սենդափողություն է լինում, և նոր դերասանները, երիտասարդ, որ գալիս են, մեր մոտ շատ սահուն այդ ամեն ինչը լինում ու շատ հեշտ։ Տարիքով մի քիչ ավելի մեծ դերասանները խոչընդոտ չեն հանդիսանում նորերի համար։ Չէ, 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 հակառակը։ Դուք զգացել եք այդպիսի բան ձեր ժամանակ։ Երբ որ ես ընդունվեցի Կամերային թատրոն 2007 թիվն էր, իմ առաջին ներկայացումը եղել է շատ լավ ստորի ներկայացումը, ես կարող եմ ասել, որ երբ որ մենք փորձեր էինք անում, մենք խաղում էինք արդեն ավելի հասուն դերասանների հետ, Գյորգի Ամիրագյանը, որը մահացավ ցավոք սրտի, Գրիգորի Բաղդասարյանը, Քեթրին Մանասյանը, այսինքն դերասաններ Մանուկ Հախտերյանը, որոնք որ արդեն տարիներ շարունակ դեմում էին։ Հա, այդ թատրոնի դեմքերն էին ու մենք երիտասարդներ, ովքեր նոր եկել էին ու իրանք շատ լավ մեզ ընդունեցին, այսինքն մի որոշ ժամանակ անց մենք դարձանք այդ թատրոնի մասնիկը։ Ու ոչ մի խնդիր ես չեմ կարող տենց հիշել, որ ասեմ ինչ-որ խոչընդոտ ա եղել կամ իրանք ինչ-որ մեզ, չգիտեմ, լավ չեն ընդունել, չէ, հակառակը։ Եթե վատ ընդունեին, տանպես չէր դառնա թատրոնը մեզ։ Այսօր որն է ձեր հպարտության առարկան, ինչով կարող եք հպարտանալ։ Ամեն ինչով։ Հա, կարծում եմ ամեն ինչով, ես համարում եմ ինձ շատ երջանիկ ու բախտավոր մարդ, որովհետև ես ունեմ լավ ընտանիք։ Ու փառք Աստծո, իմ աշխատանքը, որ ես զբաղվում եմ մի բանով, ինչը շատ սիրում եմ, ու իմ կյանքում ամեն ինչ շատ լավ է, դրա համար կարծում եմ, այդ ամեն ինչը հպարտանալու բան է։ Եթե նոր գործողություն չունենք, ապա ընդմիջենք, եթե ինչ-որ նոր բան ունենք անելու, կարող ենք շարունակել։ Չէ, հիմա սա վերջացնենք, նոր կանցնենք արդեն մնացած… Ուրեմն, խաշել ենք ձու, հա։ Հա, խաշել ենք ձու, առանձնացրել ենք հնարավորինս դեղնուցը սպիտակուցից, հիմա գազարն ենք քերում, գազար, գազար… Ստեպքին, այդպես էլ են ասում։ Հա, այդ չգիտեի անկեղծ, որ ասեմ, չխափեմ ձեզ։ Ես էլ մինչև, որ անընդհատ առիթ եղավ գազարի հետ, ստեպխինի հետ շփվել, չգիտեի, բայց իմացա։ Հա, հիմա սա ենք անում, իհարկե սա առանձին աղցաններ են, մեկը մյուսի հետ կապ չունի, ուղղակի պատրաստել են։ Նաև այնտեղ հավի կրծքամիս է, հա։ Այո, ուղղակի տաք է, մի քիչ որ սառի, արդեն մանրացնենք։ Եվ այստեղ նաև գազօջախի վրա տավարի միս է խաշվում։ Ահա, լավ, միաժամանակ մի քանի գործողություն է տեղ ունենում, ընդմիջենք և կշարունակենք, երբ որ ունենանք նոր գործողություն կամ ինչ-որ մի բան արդեն պատրաստ կլինի։ Այս արդեն պատրաստ կլինի, որովհետև ինքը մնացած բաղադրիչները արդեն պատրաստ են։ Պետք է միայն խառնել։ Հա, մենակ հավնա մնում, կտրատել ու վերջ, կարծում եմ կհավանա։ Վաո, հատկապես որ խառնելը կանանց մոտ լավ է ստացվում։ Խառնելը ամենասիրելի գործը, չի կանանց։ Գիտեմ, այս սաղասը բոլորը սիրել են, միշտ։ Կանանց սիրելի գործերից մեկը խառնելը, չի։ Ինչ-որ մեկի կյանքը, թատրոնը… Գիտեք, նայա, տենց որ ասենք տղամարդիկ էլ կան, տենց կանայք էլ, բայց կարծում եմ չէ։ Կանանց մոտ խառնելը հանճարեղ է ստացվում, հարաբերությունները… Ես ուղղակի հասկացա, որ դուք փոխաբերական իմաստով… Դե հենց էդ եմ ասում, էլի։ Չեմ կարծում, ոչ, ես համաձայն չեմ։ Ես վստահ եմ։ Միգուցե։ Շարունակենք, Հասմիկ։ Այո, շարունակենք։ Եվ կարծես այդ աղցանը արդեն, հա, ամենայն դեպս բաղադրիչները պատրաստ են։ Պատրաստ է, այստեղ գազարն է, ոնց ասեցիր, Սուրեն, ես Ստեպղին։ Ստեպղի։
Այո, ավելացնում ենք եգիպտացորենը։ Հասմիկը, արտիստները մեր երկրում լավ են ապրում։ Կարծում եմ, այո։ Ձեր թատրոնում աշխատող պաստոր։ Դե նայելով ձեզ, հեռուստադիտողը հետևյալ կարծիքը կունենա, որ այո, բավականին լավ են ապրում արտիստները։ Կասեն, մենակ ապրող աղջիկ էր, ամեն ինչ ուներ։ Կարծում եմ, օրինակ, երբ որ ձեր թատրոնի ծխարանում դերասաններով հավաքվում եք, ինչի մասն եք խոսում, չեք սկսում բողոքել, այս ինչը թանգացավ, այն ինչ է, այսպես է։ Մեր թատրոնում գրիմյորկաներում ենք հավաքվում։ Եվ ինչի մասն եք խոսում, ինչ եք քննարկում ամեն ինչ շատ։ Ավելի շատ քննարկում ենք, մի հատ սա ասեմ նոր, քանի որ դու հավի միս չես ուտում։ Այո, շնորհակալություն, որ մտածում եք։ Հա, ես քեզ համար կառանձնացնեմ, հետո մեզ համար կավելացնեմ, այո։ Մենք էլ ավելացնում ենք թթվասեր, աղա։ Շնորհակալություն։ Հա, ինչ մի հատ էլ որ խնդրեմ հարցիդ կկրկնեմ։ Հա, ձեր սենյակներում, գրիմյորկաներում։ Այո, ինչի մասն եք խոսում։ Հանդերձարանում։ Հանդերձարանում, այո։ Խոսում ենք ներկայացումներից, եթե փորձեր կա փորձերից, եթե ինչ-որ մեկը կենսական խնդիրներից չեք խոսում։ Չէ, ամեն մարդ իր ինչ-որ նորություններից է պատ։ Բենզինը բեժանացավ, չեք քննարկում։ Կարծում եմ աղջիկներով մենք դժվար է տենց թեմա քննարկեինք։ Խմիչքը թանկացավ։ Չէ, մենք մեր աղջիկական թեմաներից կարանք խոսանք, բավականին երկար։ Հա, այս խանութում Շանելի կամ Դիորի վրա զեղ չէ եւ այլն այդպեսի բան։ Դե չգիտեմ, ինչ որ հետաքրքիր բաներ, կարծում եմ աղջիկների թեմաները երբեք չեն վերջանում։ Աղջիկների թեմաները բացառապես տղամարդկանց մասին է։ Միշտ չէ, բայց այո, նաև, կարծում եմ նաև։ Միասին ընկերանում են ինչ-որ մեկի տունը քանդելու նպատակով։ Դե լավ, ոնց տպավորությունա, որ կոմոտ ինչ-որ վատ տենց դեպքեր են եղել, որ միշտ վատն ես ասում, ես հակառակը կասեմ, Աստված ոչ անի չի եղել։ Սուրենի աղցանը պատրաստ է։ Շնորհակալություն, առանձնացրեք ինձ համար։ Սա իր համարը, այո, մենք մեզ համար կավելացնենք նաև հավի կրծքամիսը, որը այսպես թելթել ենք արել։ Ճիշտ եմ կարծում եմ ասում։ Սա դնենք մի կողմ եւ արդեն կարող ենք անցնել։ Իսկ երբ սկսեցիք սիրել կյանքը։ Միշտ եմ սիրել կյանքը, ինձ թվում է, ես որովհետև մեկ-մեկ արթնանում եմ, ասում եմ։ Հարցը տվեցի, երբ սկսեցիք սիրել եւ երկար պաուզա պահեցի, ինչ-որ զարմացած նայում եք աչքերից։ Ուզում եի հասկանալ հարցը։ Լավ, նորից տամ, երբ սկսեցիք սիրել։ Երբ սկսեցիք սիրել։ Ինքներդ ձեզ։ Ինձ թվում է, երբ որ ծնվում ենք, արդեն սիրում ենք սկզբից ծնողին, մամային, եղբորը, քրոջը, հետո կամաց-կամաց դպրոցը, չգիտեմ, մանկապարտեզը ու տենց կամաց-կամաց փոխվում է։ Հիմա հարցը դուր, Սուրեն ջան, կոնկրետ։ Դու տվեցի, երբ սկսեցիք սիրել, երրորդ անգամ եմ տալիս Խոհանոցը։ Խոհանոցը, երբ որ սկսեցի ես ինքս պատրաստել, որովհետև ինչեւ ինքդ չես անում։ Չէ, բայց անադառնանք առաջի հատվածին, հա, ինչ ենք անում, քերում ենք։ Քերում ենք դեղնուցը, առանձին ենք հա անելու։ Ավելի հետաքրքիր կլինի պատասխանեք, թե երբ սիրեցիք կյանքը, ձեր մասնագիտությունը, ձեր առաջին բեմելը։ Դեղնուցը քերում ենք հիմա, այս կրիա, որ ասում էի աղցան, այդ աղցանի համար։ Դավիթ Հելևի անընդհատ փորձում է հուշել, որ քերեք այնպես, որ ես կարողանամ նկարել դեպի իմ կողմը քերեք, այո։ Ես հա մի քիչ այդքան լավ չհասկացա, բայց փորձում եմ այսպես լավա։ Իսկ երբ հիասթափվեցիք, իբր սիրելու պատասխանեց։ Ես երբ որ սիրեցի մասնագիտությունը, ես հիշում եմ հարցը։ Ուրեմն, սիրեցի մասնագիտությունը։ Սիրեցի կյանքը։ Կյանքը սիրեցի, միշտ եմ սիրել։ Կյանքն էլ ինձ է սիրում, վստահ եմ։ Երբ որ սիրեցի իմ մասնագիտությունը, քիչ դեղնուցը դժվար է քերել, բայց երբ որ հայտնվեցի Կամերային թատրոնում, սիրահարվեցի թատրոնին։ Ու այդ օրվանից ամեն ինչ փոխվեց։ Իսկ ձեր առաջին բեմելը որ դերով էր։ Առաջին ներկայացումս եղել է շատ լավ սթորի ներկայացումներ, երաժշտական, ու մենք ներկայացնում ենք տարբեր երկրներ։ Հասկացա, իսկ առաջին աշխատավարձով ինչ գնացիք։ Անկեղծ որ ասեմ, չեմ հիշում։ Բայց հիշում եմ, որ ուրախ էի շատ, որ ես գումար եմ վաստակում արդեն։
Շատ հաճելի էր իդե։ Կարծում եմ, ինչ ես միշտ երբ որ ստանում եի աշխատավար, սիրում եի գնալ գնումների։ Անպայման։ Հա, դա պարտադիր։ Ինչպես բոլոր նորմալ։ Այո, ինչպես բոլոր նորմալ, այո։ Միանգամից գնում են խանութներ։ Այո։ Լավ, ընդմիջենք եւ շարունակենք, հա։ Նենց պասիվ էս հարցերին պատասխանում, արդեն վախենում եմ համարձակ հարց տամ։ Չէ, որովհետեւ դու հստակ հարց չես տալիս։ Որ ուզում ես գժվել, ինչ ես անում, օրինակ այդ հարցն է ուզում, դա չտվեցի։ Որ ուզում ես գժվել, когда тебе хочется сойти с ума։ Я схожу с ума։ Как? Как захочу. По настроению. Это так. Что, бац, ինչ ես։ Բարձր երեսան տակ պարում ես, բղավում ես, արագ մեքենա ես քշում։ Չէ, արագ։ Ժամադրում ես 12 տղամարդ։ Չէ, չէ, չէ։ Ոչ մեկի մոտ չես գնում։ Երբ որ ես նախ պարել երկելը, այդ միշտ է տենց, որովհետև դու գժվում ես։ Չէ, այդ միշտ եմ ես սիրում երկել պարել։ Չես խաղից ուման մի քիչ ավելին ա քան երկել պարել։ Սիրում եմ էքստրիմ։ Էքստրիմ երազանքսա պարաշուտով թռնել։ Հայերեն չգիտեմ, մի քիչ ավելի դու ավելի ճիշտ կասես, ոնց հա դա։ Օթապարիկ են ասում, հա՞, չէ, օթապարիկը բանն է։ Վազդուշնի շառն է։ Վազդուշնի շառն է, հա։ Պարաշուտը, պարաշուտ։ Պարաշուտ, հա, պարաշուտով եմ ուզում թռնել, մեկ էլ են, որ ոտքից կապվում են ու ձորն են ընկնում։ Տարզանկայով, հա։ Հա, չէ, տարզանկա է, բայց դա կոչվում։ Հա, դա չգիտեմ անվանումը, բայց ուզում ես քեզ բրթեն, թե ինքդ կթռնես։ Չէ, ես ինքս կթռնեմ։ Լուրջ։ Հա։ Ես վախենում եմ շատ, բայց այն ինչից ես վախենում եմ, ես նախընտրում եմ, որ ես դա պետք է անեմ, որ վախը անցնի։ Ահա։ Դե պատմեք, ասմիք։ Ավարտում ենք էս ծանր գործը։ Ահա։ Արդեն միսը պատրաստ որ լինի, մնացածը մնում է հավաքել սալաթը։ Ահա։ Տավարի միս ենք կտրատում։ Սա մեր երկրորդ արցանն է։ Հա, առաջին արցանը Դավիթ այստեղ պատրաստ է, կարող եք ֆիքսել։ Այո։ Ինձ համար առանձնացված չափաբաժին կա։ Առանձնացված կա։ Եվ հիմա սկսում ենք հավաքել սալաթը, մեզ պետք է։ Այո։ Մենք վերցնենք, այո։ Սլաբադա մայոնեզ։ Միշտ, միայն սլաբադա։ Միայն։ Ահա։ Եվ սկսենք հավաքել։ Ուրեմն Հասմիկ, ամանորին Հայաստանում եք, թե մեկնել եք։ Չէ, Հայաստանում եմ եղել։ Նոր եմ պատրաստում մեկնել։ Ուր։ Մոսկվա։ Ցուրտ է այնտեղ։ Գիտեմ, բայց այնտեղ տաք է, իմ ընտանիքը այնտեղ է։ Ահա, փաստորեն ձեզ ամենաշատը կանչում է Ռուսաստանի մայրաքաղաք Մոսկվան, որովհետև ընտանիքը այնտեղ է։ Այո, իմ ծնողները, իմ եղբայրը այնտեղ են, այնպես որ պատրաստվում եմ մոտ ապագայում մեկնել Մոսկվա։ Ժամանակավորապես։ Հա, իհարկե, հիմա մեզ մոտ թատրոնում վերանորոգում են, ռեմոնտ է գնում։ Հիմա նայեք, միսը լցրեցինք, ավելացնում ենք երկրորդ շերտը, սպիտակուց, որը քերել ենք։ Այո։ Դժվարությամբ։ Հա, ինքը շատ դժվար քերեց։ Բարձը։ Այո, մենք արձակուրդի մեջ ենք, ներկայացում չենք խաղում հունվար ամսին, այնպես որ ես հանգիստ կարող եմ բացակայել երկրից։ Այո, փորձերը չունենք ապստում։ Փորձեր ունենք, բայց քանի որ ձեր ընտանիքը ապրում է Մոսկվայում, իսկ ում համար ով է ձեզ հետևում այստեղ, ում կարծիքն է ձեզ համար կարևոր, ով է շտկում ձեր սխալները, արվեստում նկատի ունեմ, ոչ կյանքում։ Էլի իմ ծնողները, իմ ընտանիքը, որովհետև օրինակ վերջի պրոյեկտում, որ նկարվել եմ, նայում էին մամայինքս ու Որ նախագծի մասն է խոսքը։ Ծղրիտի երկը հանրային առաջինով գնում էր ու նրանք դիտողություններ արեցին։ Այո, այստեղ բնականաբար մամաս միշտ ասում է, էլի ինչնա վատ։ Անկեղծ է ձեզ հետ։ Այո։ Լավ, մենք երկրորդ շերտը ավելացրեցինք։ Հա, դեղնուցնա ավելանում։ Դեղնուցը։ Ինքը տենց տորթի պես է ու այնպես պետք անենք, որ երկու անգամով ենք լցնելու, դրա համար ես քիչ եմ լցնում, որովհետև հետո նաև ավելացնելու եմ։ Հասմիկ, ինչպես եք պատկերացնում ձեր կյանքը 10-15 տարի անց։ Չերած պանիր։ Այո։ Ահա։ Ինչպես եմ պատկերացնում։ Ես պատկերացնում եմ, որ Ինչերի հասած կլինեք արդեն։
3 երեխա ունենամ արդեն։ Հա, դիմացը խնդիրներ անդրված, թե ոչ դեռ։ Այո, 15 տարին դե բավականին 10-15, լավ։ Հա, բավականին երկար է, ոտոյստ արդեն ես պետքա 3 երեխա ունեցած լինեմ։ Ամեն դեպքում երազանքս է 3 երեխա, ընտանիք։ Շատ ճիշտ երազանք է, շատ կարևոր։ Ընտանիք։ Մենք 10 տարի անց կգանք տեսնենք 3 երեխաները ծնվեցին թե ոչ։ Գոնե 2-ը թող ծնվեն, մեկն էլ ճանապարհին լինի։ Ընտանիք կազմեմ, երեխաներ ունենամ, եւ կարծում եմ շատ ավելի լուրջ հաջողությունների կհասնեմ։ Թե դերասանական, թե երգի։ Հիմա ավելի շատ ոնց որ, քանի որ երգը արդեն սկսել եմ անել, կոնկրետ զբաղվել երգով, կարծում եմ շատ ավելի լուրջ հաջողություններ կլինեն։ Հիմա երկրորդ շերտն ենք ավելացնում։ Ուրեմն հիշեցնենք մեր հեռուստադիտողին, առաջին շերտը միս էր, տավարի միս, այո, հետո ձուն առանձնացնում ենք սպիտակուցը դեղնուցից ու առանձին քերիչով անցկացնում ենք ու շերտերով լցնում ենք, հետո միսը, հետո պանիրը կներեք, ու հետո նորից միս, բայց քանի որ ես հիմա խաբեցի ձեզ, ես մի բան մոռացա այստեղ անեմ, իսկ քանի որ պետք է անկեղծ լինել, ես հիմա դա պետք է պաներից հետո մենք ավելացնեինք մայոնեզ։ Ահա։ Սլաբադա մայոնեզ պետք է ավելացնենք, բայց ես մսից հետո դա կանեմ, ոչ մի խնդիր չկա։ Որ ինքը ավելի սոճնի լինի։ Այո, հյութեղ լինի։ Այո։ Ասմիկ, որն է ձեր կյանքում ամենահամարձակ քայլը։ Դավիթը այստեղ ասում է ոչ, բայց ես պնդում եմ, որ պատասխանեք։ Ամենահամարձակ քայլը հետաքրքիր հարցեր ես տալիս, ասեմ ես։ Որի պատասխանները դուք ունեք, բայց չեք ուզում պատասխանել։ Չէ, ես օրինակ այդ հարցի պատասխանը նա ինձ մի բաժակինից հետո արդեն ավելի հեշտ լինի պատասխանել համարձակ քայլերի մասին, կամ որ պիտի անեք, չարեցիք։ Հեսա խմեմ, ասեմ։ Ամենահամարձակ քայլը, որ այս պահին մի քիչ գինի խմեց Հասմիկը, Դավիթը, մի փոքր։ Ես ճիշտ ասած, կարծում եմ բոլոր քայլերը համարձակ են եղել ու ես ոչ մի արածի համար չեմ ափսոսում, կարծում եմ ավելի լավ է անել, քան հետո չարածի համար ափսոսալ։ Լավ, բայց այտենց ես կփորձեմ հիմա հիշել ու ասել իհարկե։ Մեր աղցանը պատրաստ է, ընդ միջենք եւ կշարունակենք քիչ անց։ Իսկ ինչը պատրաստ չի, այսպես պետք է տարածել եւ վերջ, չէ՞։ Չէ, եւս շերտ ենք անում։ Այս ափսեմ էլ տեղ չկա։ Կա, կա, ինքը ասենց տորտիկ է դա։ Ինչ շերտ պիտի անենք, կրկին ձուն։ Եվս հա, ձուն, պանիրը։ Հա։ Եվ լավ, մենք կնկանենք այն ժամանակ, երբ որ այդ բոլոր շերտերը արդեն այստեղ լինեն եւ տեսնենք ինչքան է բարձրանալու, արդյոք այս ափսեն այն ամենանիվ հարմար է թե ոչ։ Բավական է, բավական է։ Ես առաջի անգամ չեմ սարքում սա, Սուրեն ջան, այնպես որ վստահեցնում եմ, որ շատ լավ կլինի։ Բայց դու ինչ փակ ես, մի հատ հարցի չես կապան ջանով, նենց այնպես համարձակության պատասխան, մի հատ համարձակ քայլաներ պատասխան է երեթ հարցը։ Համարձակության խնդիր չի։ Ուղղակի անկեղծ հիմա ուզում եմ հիշեմ, ինչ եմ արել այդպես, ինչ որ տենց հետաքրքիր։ Իմ բոլոր քայլերը համարում։ Դերասանուհուն, որ ուզում էր քո դերը խաղար, սպանեց իր, ինչի՞ մասին դրա չխոսի, չէ՞։ Պետք է չեմ անի հաստատ։ Չէ, ոչ թե ֆիզիկապես սպանեց իր, այլ բան, հոգեպես, այնպես դերասանական ակտորսկի նենց արեց իր, որ չխաղա։ Իրականում ես շատ ռիսկով մարդ եմ։ Ինչի՞ տենց արեց իր, որ չխաղա այդ աղջիկ այդ դերը։ Ամոթ չեմ արել, ուրեմն պետք է անեմ։ Ափսոս, որ չեմ արել։ Հա, ես վաղ անունը չտանք այդ աղջիկը։ Հա, իհարկե պետք չի։ Վաղ չունեմ։ Կարող է դրա համար տենց համարցակ ինչ որ բան չեմ իմ համար։ Միս բաներ գոլեգաներին, թող նրանք է խաղան, մենակ չես։ Հա, ես չէ։ Հա, երբեք տենց բաներ չեմ արել, բայց երբ պետք է անես, պետք է սկսել։ Ստերվան կամաց-կամաց արտնանում ամեն ինչ։ Չէ, ստերվայի դեր խաղացել եմ մի անգամ, այնցա որ հերիքա ինձ թվում է տեղ արդեն։ Դերով սահմանափակվել է ստերվայության հերիքը։ Լավ։ Այս փակեցինք սենց, հիմա ավելացնում ենք նորից ձու։ Ահա։
Կարծես թե վերջին հատվածն ենք, հա, խանութում նկարում։ Դե պատմեք, ինչ եք անում։ Միսը վրացնենք, որը մյուս կողմն էլ եփվի։ Ես այս տեղում եմ անում համեմունքները, սև պղպեղ, այո։ Ահ։ Ահ։ Եվ կարմիր պղպեղը ըստ ցանկության էլի, ով ոնց սիրում է։ Ահա։ Եվ ավելացնենք Ահա։ Ահա տվեք, ես բացեմ, դուք պատմեք, թե ինչ է։ Այստեղ ուրեմն թթվասերը։ Երկու գդալ թթվասեր, մանանեղ, ճիշտ է։ Մանանեղ, կետչուպ, սխտոր, մի փոքր էլի, հետո խնձորի քացախ, մի փոքր, լիմոնի սոկ, մայոնեզ, ու վերջը ամենը, հա, եռացնում ենք ուղակի թեթև։ Եվ մեր սոուսը պատրաստ է։ Այո։ Եվ մեր սոուսը պատրաստ է, եւ լցնում ենք արդեն։ Եվս մեկ հարց, եւ այսքանով, հա, ավարտենք։ Ինչի՞ է։ Այո։ Սառուցի մեջ։ Սառուցի մեջ, որ գույնը կանաչ մնա։ Ընդհանրապես յուրաքանչյուր կանաչ լոբի կլինի, բրոկոլի։ Դավիթ գիտե դրա մասին։ Դավիթն է չգիտեր դրա մասին։ Նույնիսկ Դավիթը չգիտեր։ Սառուցի միանգամից տակից, որ սառը, ինքը գույնը մնում է, այսինքն չի փոխում, մնում է յարկի կանաչ, վառ կանաչ։ Ահա, սոուսը ավելացրեցինք մասի վրա։ Այո, սոուսը ավելացրեցինք եւ վերջում նաեւ ավելացնելու եմ քերածելի պանիր, ուղղակի արդեն ավարտելուց մի փոքր, կարծում եմ։ Հիմա արդեն լրիվ։ Դավիթ նաեւ երևի տեղին է այս հատվածում, հա, նկարենք, որ աղցանը արդեն պատրաստ է։ Կարողացավ Հասմիկը տեղավորել այս ամեն ինչը։ Վրան ավելացրեց։ Ես զգուշացրեցի, որ քերած պոպոկ, հա։ Այո, քերած։ Վերջ այսքանը։ Այո։ Կանդիպենք սեղանի շուրջ։ Ինչ չես գինիդ խմում։ Դեպո գործ եմ է անում։ Հա։ Համեն որ խմում, հետո չեմ կարա մեքենա։ Ասում են, հա, տեղում ես գնա։ Բայց մի բաժակ գինի կարելի է։ Ես ճիշտ ասած, երբ որ պետքա մեքենա վարել։ Ցեթատրում չկան դերասաններ, որ մուտքից առաջ երկու բաժակ կոնյակ են խմում, որ համարցակ խաղան։ Չէ։ Երբեմն լինում է այնտեղ դեպքեր, որ հակուն են անում, չգիտես։ Չէ, չէ, երբեմն լինում է դեպքեր, երբ որ ասենք ձայնը քաշված է լինում։ Այդ դեպքում, հա։ Հա, կոնյակը շատ լավ է, ասենք երաժշտական ներկայացումների ժամանակ շատ լավ է օգնում, որ երկու ժամ կարողանաս երգել, էլի։ Բայց ասում ենս բոլոր հանճարեղ դերասանները մի բաժակ, երկու բաժակ կոնյակ են խմում, եւ դրա համար եմ հանճարեղ։ Դեռ հանճար չեմ, դրա համար չեմ կարա ասեմ։ Երբ որ հանճար դառնամ, անպայման այդ հարցի կպատասխանեմ։ Շովտ վայխ ռուկա։ Աշխատում ենք այդ ուղությամ։ Ահա, Դավիթը ինձ հանձնարարություն է տվել, ասեց այսպես ֆռացնեմ սա։ Ֆռացրեցինք։ Ամեն ինչ շատ գեղեցիկ է, սիրելի հեռուստադիտող, տեսնում եք, հատուկ ինձ համար 15 րոպեվա ընթացքում Հասմիկը բորշ պատրաստեց։ Այո, ցինեմ։ Զանգեցի։ Այո։ Դե։ Ինչ ունենք սեղանին։ Ունենք բորշը։ Բորշը։ Այո։ Իհարկե մենք չափազանցեցինք, հա, երկու օր առաջ է պատրաստվել բորշը։ Ունենք լանգետը, բրոկոլիով, չեսնոցնի սոուսով, կրիա աղցանը, եւ աղցանը, նույն աղցանն է այս եգիպտացորենով, ուղղակի մեկը հատուկ, այո, սուրենի հավի կրծքամիս, այո, եգիպտացորեն ու գազար։ Դե ինչ են ասի խմենք այսօր։ Շնորհակալ եմ, որ եկաք, բարի ախորժակ։ Չփոքր, հա, բարի ախորժակի։ Եկեք թատրոնի կենաց խմենք։ Թատրոնի։ Նորին մեծություն թատրոնի կենաց խմենք։ Այո։ Ահա։ Բայց դու ես պատրաստել բորշ։ Տանը մարդ չկա ուրիշ, որ ասենք ինքը սարքի։ Ոնց, աղախիններ չունես։ Աղախիններ։ Չէ, իհարկե սիրում եմ պատրաստել ճաշեր։ Համով բորշ, մի քիչ աղի է ինձ համար, աղը շատ է։ Հա։ Բայց համով։ Ես ուղղակի փոքր աղի ուտում եմ։ Հա, դրա համար։ Դե կարող եք հյուրասիրել, խնդրեմ։ Անպայման։ Շատ լավ բորշ է։ Կփորձեմ։ Դավիթը որ անուշ լինի։ Ես կփորձեմ աղցանը։ Փորձի կհասկանա։ Ես նա լավ է ստացվել։ Տերասանուիներն էլ են կարող բորշ պատրաստել։
Դե եթե համոզես, կարողա որ փոշմանի ու որոշի, որ պետք է անպայման փորձի։ Դա հասկացանք, անջատի արի հաց։ Շնորհակալություն։ Բորշը իսկապես շատ համեղ էր։ Ուրախ եմ, որ հավանել ես, Սուրեն։ Քանի գլուխ կար մի բազուկեր օգտագործված բորշի մեջ։ Մի հատ մեծ։ Վերջ։ Ձեզ օրվա լավ շնորհակալություն, ցտեսություն։ Ձեզ էլ շնորհակալ եմ, հաջողություն։ Հուսով եմ հյուրերս հավանեցին իմ պատրաստուկ ընկերակորները, բոլորին մաղթում եմ լավ, որ բակա։ Մենք վստահենք, որ դերասանուհի Հասմիկ Դանելյանը մեր հարթման շրջանակներում այնպես ներկայացավ, որ շատ մոտ ապագայում նա կամուսնանա։ Դիմադրենք հարցին միասին։